Ողջույն սիրելիներս, ձեզ հետ Աննան է, այսօր միասին պետք է պատրաստենք շատ համեղ, նուր, փափուկ, թելիկ-թելիկ ունական բուլկիներ։ Չամիչով բուլկիներ, շատ համեղ է ստացվում, շատ արագ է թխվում և տարբերակ չկա չստացվելու, ուղղակի հրաշքի, անպայման փորձեք և կհամոզվեք։ Դե ինձ սիրելիներս, անցնում ենք պատրաստման եղանակին։ Սիրելիներս, վերցնում եմ 10 գրամ խմորիչ, ավելացնում եմ 2 ճաշիկ թալալյուր և 1 սուրճի բաժակ կաթ, գոլ կաթ եմ ավելացնում, որպեսզի խմորիչը ակտիվանա։ Սիրելիներս, վերցնում եմ 500 գրամ ալյուր և անպայման մաղով անցնում, որպեսզի մեր խմորը թթվածինով հարուստ լինի։ Որքան է որ մաղած լինեք, անպայման խմորեղեն պատրաստելուց առաջ ալյուրը մաղեք, որպեսզի ավելի լավ ստացվի։ Մաղած ալյուրին ավելացնում եմ 10 գրամ փխրեցուցիչ և խառնում եմ։ Ավելացնում ենք 200 գրամ շաքարավազ, ինչպես տեսնում եք, մեր խմորիչը արդեն ակտիվացել է, ավելացնում եմ խմորիչը։ Ավելացնում եմ 2 ձու և 300 գրամ կաթ։ Կաթը շատ դանդաղ կավելացնեք, որպեսզի խմորը շատ պինդ չստացվի, պետք է ստանանք նուրբ փափուկ ձեռքերին չկպնող խմոր։ Սան գրամ բուսայուղով հունցում ենք մեր խմուր։ Անցել է մոտ ավրապես 30-ից 40 րոպե և տեսեք ինչպես է հասունացել մեր խմուրը, ուղակի հրաշք է։ Սիրելիներս, 150 գրամ չամիչին ավելացնում եռացրած ջուր, թողնում եմ 5 րոպե և լվանում եմ, լվանալուց հետո ավելացնում եմ մեր խմորին։ Չամիչ ավելացնելուց հետո խմորը թողնում եմ 15 րոպե հանգստանա և պատրաստում եմ մեր համեղ բուլկիները։ Ես խրխունջից տեսք եմ տալու, իսկ դուք ցանկացած տեսակի ֆորմա կարող եք տալ։ Տաս-տասին րոպե թողնում եմ խմորը հասունանա և արդեն պատրաստ է թխվելու։ Ամենակարևորը մեզ հարկավոր է նարինջ։ Նարինջը ացեմ կասնում քերիչով, ամենախոշոր ատամիկներով և ավելացնում եմ 1/2 սուրճի բաժակ կաթ։
Սիրելիներս, մեր ոսկերգույն Անուշա համբուրգիները արդեն պատրաստ է, տեսեք ինչ գեղեցիկ տեսք ունի, շատ ախորժելի է, շատ փափուկ, շատ նուրբ բերանում հալվող բուրգիներ է ստացվում, վրան ավելացնում ենք շաքարի փոշի և մատուցում։